Ներկայացնում ենք ուրբաթ հոկտեմբերի 18-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Արմեն Գյուլբուդաղյանը հրաժարական է ներկայացրել զբաղեցրած պաշտոնից։ Այս մասին հայտնում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի պաշտոնական կայքը։ Ինչպես նշել է մարզիչը, հրաժարականի պատճառն այն է, որ Հայաստանի հավաքականը չի կարողացել նվաճել Եվրո 2020-ի եզրափակիչ փուլի ուղեգիր։ Շարլ Ազնավուրի որդին Նիկոլան ընտանիքով տեղափոխվել է Հայաստան ապրելու։ Այս մասին հայտնել է ինքը Գյումրիում կայացած Ավորա միջոցառման ժամանակ։ Նա նաև անդրադարձել է Գյումրիի յուրահատուկ մթնոլորտին, նշելով, որ այդ քաղաքն իր համար միշտ առանձնահատուկ նշանակություն է ունեցել։ «Մենք ուրախությամբ ենք գալիս Գյումրի, եւ արդեն ոչ առաջին անգամ։ Մարդիկ, չնայած իրենց սուխ հնարավորություններին, այնպիսի սեղաններ էին գցում, այնքան մեծ հոգով էին դա անում»,  նշել է մեծ շանսոնիեի որդին։ Երևանի Երևան տոնակատարությունների շրջանակում Երևանի մետրոպոլիտենը հոկտեմբերի 19-ին աշխատանքներն իրականացնելու է արտակարգ ռեժիմով։ Ինչպես հայտնում է մետրոպոլիտենի մամուլի ծառայությունը, մետրոպոլիտենի աշխատանքային գրաֆիկում կլինեն որոշակի ժամային փոփոխություններ։ Մետրոյի աշխատանքները կսկսվեն 07:00-ից և կավարտվեն 24:00-ին։ Կադաստրի կոմիտեի ղեկավար Սարհատ Պետրոսյանը դիմել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին իրեն կոմիտեի ղեկավարի պաշտոնից ազատելու համար։ Այս մասին Պետրոսյանը հայտնում է Facebook-յան իր էջում։ Որպես պատճառ նշել են, որ չեմ կիսում մեր կառավարության քաղաքականությունն ու արկա մոտեցումները քաղաքաշինության բնագավառում, որն ինձ համար ներառում է նաև կադաստրի ոլորտը։ Հուսով եմ, որ արդեն հանրային այս հայտարարությունից հետո կառավարության առաջականիստում կբավարարվի խնդրանքս։ Գտնում եմ, որ հետհեղափոխական Հայաստանում կարևոր է, որ յուրաքանչյուր պաշտոնյա իր հրաժարականի պատճառները ներկայացնի հանրությանը, իհարկե, եթե դրանք հրապարակման ենթակա են։ Ինչպես նաև հավատացած եմ, որ կառավարման որոշակի մակարդակներում կոնկրետ ոլորտի և հարակից ոլորտների զարգացման վերաբերյալ պետք է համընդհանուր տեսլական լինի, որը տվյալ դեպքում փաստորեն առկա չէ։ Ուստի նաև այդ պատճառով եմ իմ պաշտոնավարումը համարում աննպատակահարմար», նշել է Պետրոսյանը։ Սերբ հայտնի երաժիշտ Գորան Բրեգովիչն ամանորյան ակնկալ կմատուցի երևանցիներին։ Գորան Բրեգովիչն ամանորի գիշերը համերգ կտա Հանրապետության հրապարակում, գրել է քաղաքապետարանի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանը Facebook-յան իր էջում։ Միաժամանակ, ինչպես հայտնում է Կարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրի մամուլի ծառայությունը, այսօր հոկտեմբերի 18-ին նախատեսված Բրեգովիչի համերգը տեղափոխվում է։ Համերգային շրջակայության ժամանակացույցի փոփոխության արդյունքում նրա երևանյան համերգը տեղափոխվել է նոյեմբերի 24-ին։ Համերգին նա կժամանի իր նվագախմբով։ «Գնվաստումսներն ուժի մեջ են, սիրով կսպասենք ձեզ մարզահամերգային համալիրում, անմոռանալի երեկո անցկացնելու ակնկալիքով», նշել են մամուլի ծառայությունից։